ինչ ես խոսում, Անիկ? Չես հասկանում, Լովա? Հիմա բացատրեմ, հիմա մանրամասնորեն բացատրեմ, որ հասկանաս, Լով. Դու գիտես ինչի են Արսենն ու Լուսին բաժանվել? Չգիտես? Ասեմ, Լովա, որովհետև Մարինա սիրահարվել Արսենին. Էդ ինչ ես այդպես զարմացած վրաս նայում, հա? Դու գիտեիր քո Մարին հրեշտակ, հա? Չէ, Լով ջան, դա այդպես չի. Քո Մարին սիրահարվել է Արսենին, Արսենն էլ սկսել է Մարիով հետաքրքրվել, ու արդյունքում պարզվել է, որ աղջիկս Լուսիս ավելորդ է այդ հարաբերություններում. Անիկ, ինչ ես խոսում, ոնց կարող է Մարին Արսենի հետ կապ ունենա? Խոսում եմ այն, ինչ որ իմ աչքերով եմ տեսել, Լովա. Մարին գիտեր, որ Լուսին Արսենին սիրում է, բայց ամեն ինչ արեց, որ այդ կապին վերջ դրվի. Ու արդյունքում էլ ինչ եղավ, որ Լուսիս դժբախտացավ ու այս վիճակում է հայտնվել. Չի կարա տենց բան լինի, Մարին տենց բան չէր անի, չեմ հավատում. Այսինքն, չէ մի րոպե, ուզում ես ասել, որ ես քեզ խաբում եմ, Լովա? Իմաստը որն է, չես ճշտելու, չես իմանալու ճշմարտությունը, Լով? Դու հասկանում ես, որ ես ուղակի զարմանում եմ, սիրտս պայթում է, ոնց կարող էր քույրը քրոջ հանդեպ նման բան անել, Լովա ջան? Ու գիտես ամենավիրավորականը որն է, երբ որ ես Մարիի հասցեին ինչ-որ բան էի ասում, դու Լուսին գիտես ոնց էիք պաշտպանում, քիչ էր մնում. Հիմա հասկացաք, որ ես ճիշտ եմ, հասկացաք, որ ես ճիշտ եմ, Լովա? Դե հերիքա էլի, վերջ դուր, դու իմ երեխու մասին ես խոսում, Անիկ, ու ինչ էլ որ եղած լինի, Մարին իմ երեխեն է. Լովա? Վերջ ասեցի. Սայդ, ինչ լավ է եկար, հետդ կարևոր բան ունեմ խոսելու. Լավ էլ, մամ, թող մնա հետո. Բայց շատ կարևոր է. Մամ, խնդրում եմ, թող մնա հետո. Լսեցիր, լսեցիր ոնց հետց խոսած. Ոչինչ, հանգիստող. Չէ հասկացա, Վիլ, ու ես ամեն չէ նորմալ ես համարում, ոչ թե ոչինչ. Սով, ծանր շոբջանը, ուղղակի թող հանգիստ, որոշ ժամանակ թող հանգիստ, այդքան բան. Երբ ես իմացել դրա մասին? Ասում եմ, երբ ես իմացել դրա մասին, որ Մարին այդ լակոտի հետ կապ ունի? Մի քանի օր առաջ պատահաբար իրար հետ միասին տեսա. Իսկ երբ էիր պատրաստվում ինձ դրա մասին ասել? Ինչի եմ ես նոր իմանում? Լովա, չէի ասում, որովհետև գիտեի, որ նույն ռեակցիան է լինելու. Ես գիտեի, որ ինձ չես հավատալու ու Մարին ես պաշտպանելու. Հետո ճիշտն ասած չէի ուզում, որ տակ գլխով որոշում ներկայացնես. Սպասում էի մի քիչ ժամանակ անցնի, նոր ասեմ. Ու հետո ուրիշ բան էլ կա, ես հո գիտեմ դու Մարիին ոնց ես սիրում, չէի ուզում, որ հիասթափվես, Լով. Սրանից վատ էլ ինչ պետք կլիներ, երեխուս կյանքն է փչացրել, զգացմունքների հետ է խաղացել, հիմա էլ մյուս երեխուս, բայց ես չեմ հասկանում, ես մի բան չեմ հասկանում. Լուսին ու Մարին, ոնց են տենց բան թույլ տվել, ոնց է հայտնվել երկու քույրերի արանքում ու ամեն ինչ խառնել իրար? Մենք էլ մտածում էինք լուրջ տղայա, խելքը գլխին տղայա, լավ է դրան հլը դնենք մի կողմ, բա մեր երեխիկը,
Բա մեր երեխեքը այդքան թույլ են։ Ո՞նց են թույլ տվել օտար մարդու կը մտնի իրանց մեջ, ամեն ինչ խառնի իրար, բարեկտություն մտցնի իմ ընտանիքի մեջ, ո՞նց։ Ախր տեսնում եմ, որ Մարին ու Լուսին անգամ իրար երեսի չեն նայում։ Ես ինչ ա կատարվում։ Ես ինչ ա կատարվում։ Պաստորեն ես սխալվել եմ։ Պաստորեն ես սխալվել եմ, մտածելով, որ լավ ընտանիք ունեմ։ Սխալվել եմ, որ մտածել եմ Մարին ու Լուսին հարազատ քույրերի պես են մեծացել։ Լովա, չեմ հասկանում, հիմա ամբողջ մեղքը այդ տղայի վրա ես գցելու։ Բա Մարին, դե նկատի ունեմ, որ մենակ ինքը չի մեղավոր։ Ամենամեծ մեղքի բաժինը հենց իրանն է։ Թող երկուսն էլ հեռու մնան դրանից, սենց ավելի լավ եղավ։ Թող իմ երեխեքի կյանքից ջնջվի նենց արագ, ոնց հայտնվելա։ Լովա, տենց մի ասա, Լուսիս մասին մտածել ես։ Դու հասկանում ես, որ երեխես սիրում ա ու տանջվում ա, ու առանց Արսենի չի քննարկվում։ Ասում եմ, չի քննարկվում, ես ինքս այդ հարցով կզբաղվեմ։ Սենչ, կլնի ուշկի գաս, աղպերես։ Հոքոնը չի տանում, կնի էլի։ Չի տանում, չեմ ասկանում, գնալով ամեն ինչ ավելի է բարթանում։ Կլնի մի օր գաստուն ու դեմքի այս դարդը չլինի։ Ոչ մի նոր բանի, ուրիշ բան պիտի եղաց լիներ, քիչ է եղածը։ Ես գիտեմ քեզ ինչը կօգնի։ Ես մայ մայ ինչ-որ բան ինձ կօգնի։ Իհարկե, չես վստահում ընկերոջդ։ Լսի, արի դուրս գանք, համ տնից կկտրվես, համ կթեթևանաս, համ էլ հանգիստ կխոսենք։ Չէ, դրամադրություն չկա։ Չի քննարկվում ասածս։ Սյո, գնում ենք։ Արի թաղի աղբոր պես։ Այսքան ես գնում եմ ու դու ինձ մենակ ես թողում։ Բայց ես չեմ ասել հա։ Բայց ես հայ չեմ էր սպասում։ Վերջ գնացինք, էլ չի քննարկում։ Ներկաթ։ Ես հյուրասիրում եմ։ Ես իմ երեխեքին ոչ մի բան չեմ ասելու։ Ու դու էլ չասես, որ ես գիտեմ։ Հա, ճիշտ ես ասում, Լով։ Մի լավ մտածի, հետո նոր կասենք։ Ու որոշումս չի փոխվելու։ Բայց ես պահին երեխեքի ոչ մի բան չասես, այդքան բան։ Լավ միտքեր գիտես, բայց որ եկանք ստեղ։ Ես միշտ լավ մտքեր եմ ասում, բայց միշտ չի, որ դու ինձ լսում ես, Արս։ Մտածում էի, կգա մի քիչ գոնե կցրվես, բայց ոնց տեսնում եմ, ոչ մի բան քեզ չի օգնի։ Չգիտեմ, մտքերս խառնեն, ինչ-որ մի պահ է, որ ինձ թվում ա ցրվելը նորից ենց գալի, ամեն ինչ կուտակվում ա։ Մի կողմից հերս, մյուս կողմից Մարին։ Հերդ ի՞նչ։ Ի՞նչ ա արել։ Եղել ա հիչ, որ քո համար շատ հեղինակավոր ինչ-որ մարդուց մի վարկյանում հիասթափվես։
Մարդուն, որ դու փորձել ես նմանվես, կամ գոնե արժան լինես իրեն։ Արդյունա դու պապա այդ մասին ես խոսում։ Նենց սարսափելի զգացողությունը չես պատկերացնում։ Կյանքում չէ մտածի, որ կարող է հորս ինչ-որ արած քայլ գալու կանգնի իմ ճանապարհին, ու ես չիմանամ ինչ անեմ, չիմանամ դրա որով ոնց անցնեմ։ Նորմալ կբացատրես, հասկանամ։ Չէ, դնելես, բայց չեմ կարա նորմալ բացատրեմ, որովհետև չեմ կարա ես քեզ դա պատմեմ, դա պատմելու բան չի ուղղակի, որ ինչ-որ մեկին պատմես։ Ճիշտ է, մի քիչ խմած եմ, շատ եմ խոսում, բայց ես բարի սաղ խմիչքն էլ խմեմ, մեկը չի անջատվի ուղեղս դրանից։ Երեք ինչ կինո ես տեսել։ Իսկական կինո։ Հերը ժամանակին մի հատ նենց բան արել, որ հիմա դրանից ես եմ տուժում, որ ճիշտ է, իր դատավորը չեմ կարող, վաղը ես էլ ինչ-որ նենց բան անեմ, որ հետո իմ երեխին իմ համար մի օր ամաչի, բայց ամեն դեպքում իր արածը հիմա իմ ճանապարհին է կանգնել, հասկանում ես։ Այդքան էլ չէ, բայց մի բան եմ հասկանում, պապատ նենց բան արել ու դու չես կարողանում իր վրայով անցնես գնաս, ոնց դու ես ասում։ Ուղղակի չեմ պատկերացնում, ի՞նչ կար այդ մարդը առած լինի, որ դու սենց խոսաս։ Ես չգիտեմ արին ոնց եմ ասելու, ու ընդհանրապես ասելու եմ, թե չէ։ Վերջ, էլ ոչ մի բան չեմ հարցնում, ի՞նչ ա եղել, ի՞նչ ես իմացել, բայց մի հատ ախպերական բան եմ խնդրում, խոսա Մարիի հետ, համ դու կթեթևանաս, համ էլ ամեն ինչ տենց ավելի ճիշտ կլինի։ Ամեն ինչ այդքան էլ ես չի, ես չգիտեմ, ես անգամ այդքան խիզախություն կավակեմ, որ իր հետ խոսեմ, թե չէ։ Ես ինչ պատմությունների մեջ ես, ընգիրս։ Արիխը մենք լավ եկել ենք կործանում։ Հոպար, ես երբ ես եկել, ինչ ես ես տեղ նստել։ Մի քիչ առաջ։ Բա մնացած նոր եմ։ Ճիշտն ասած, երկար ժամանակ սենյակում էի ու հետո հասկացա, որ տարինակ լռություն է։ Չգիտեմ, երևի իրանց սենյակներում։ Հոգնած ես։ Կուզես թեյ բերեմ։ Համ էլ կնստենք, խոսենք, դու ասում էիր, որ ինձ կարոտել ես։ Չէ, Մարի, լիքը գործեր ունեմ, պետք է հասցնեմ, վերջացնեմ։ Հոպար բան է եղել։ Չէ, ինչ պետք է լիներ, որ… Չգիտեմ, ուղղակի մի տեսակ ես, քեզ նման չես։ Ուղղակի հոգնած եմ, Մարի, այդքան բան։ Չէ, եթե մի բան եղած չլիներ, դու հիմա կասեիր, Մարի, շատ լավը որ եկել ես, արի տեսնեմ ոնց ես, եկել ես տունը դատարկ չի։ Այդ ոնց ա, որ էդ հիշեցիր, Մարի, գնացել է իր օրերով, չէ իր գալիս, Լուսին էլ ընդեղ ա իր ասենյակում փակված, գալիս եմ տուն, դիմավորող չկա, ախպերդ էլ ընդեղ,
ոչ հոպարա ճանաչում, ոչ հասկանում է, որ տուն ունի, տեղ ունի, ընտանիք ունի, գուր ունի, մեր ունի. Այդ ոնց է լինում, որ ամենակարևոր պահերին ու ամենակարևոր թեմաների ժամանակ հոպարին չեք հիշում, ոնց է տենց լինում? Ուղղակի իմ կյանքում հիմա ամենից շատ խառն է, ես էլ չգիտեմ որտեղից սկսեմ ու ինչ անեմ. Լավ Մարի, հիմա ուշա, լիքը գործեր ունեմ անավարտ, ոչ մի բան չեմ ուզում լսեմ, վաղը կխոսենք. Ես ասեմ բերուն։ Չէ, ոչ մի բան։ Այսինքն։ Դե լավ, մի բան ուզի, չգիտեմ։ Հեսա որոշեմ։ Մհեր, երեք հոպարի հետ եմ խոսել, քեզանից շատ նեղված ու վիրավորված է, դրա համար ուզում եմ, որ այսօր խոսենք։ Վիլ, չվերջացրեցիր գործերդ, ճաշ արդեն պատրաստ է։ Մի մանով ազվեմ գամ։ Սենս ջան, կար ջան, լվացվեք եկեք, նենց համեղ բաներ եմ պատրաստել, ընտանիքով նստենք նորմալ մի սեղանի շուրջ, ինչ կլինի որ։ Մայրը ճիշտ բան ասում, դե եկեք, թե չէ կբարկանա։ Դուրս էին գալիս, բայց եթե հաց ուտելու հարցա, կմնանք։ Չէ, մենք մեկա դուրս են գալիս, պայմանավորված ենք։ Սենց 10 րոպեն ոչինչ չի փոխի։ Մամ, սովաս չեմ, դուք գիրեք։ Ես չեմ հասկանում, նորմալ ընտանիքի նման չեն կարող, գոնե մի անգամ նստենք, միասին սուրճ խմենք։ Հայերք ընտանիք ենք, այս հենց ընտանիք ենք։ Ինչի՞ս ինչ, ընտանիք չենք։ Կարճա, խնդրում եմ ընկերոջը ձեռքը բռնի ու եկեք սեղանի շուրջ։ Նամ ես երեխա չեմ, որ ձեռս բռնես բերեն սեղանի մոտ, ասացի սովաս չեմ։ Կներեք մեզ։ Ես էլ ընտանիքա, հա։ Բան չասես։ Չեմ ասի։ Ես ինչ որ տեղի չասնեմ։ Չէ, դու գնա, ես Մանոյին պիտի տեսնեմ։ Կներես։ Ոչինչ չեմ նեղանում, բայց ավելի շատ եմ անհանգստանում, հասկանում եմ, որ ամեն ինչ շատ լուրջ է, ու մի քիչ առաջ էլ համոզվեցի, ուղղակի մի հատ բան իմացի, ինչ էլ լինի, կարաս հույսդ իմ վրա դնես, կողքդ եմ։ Ես հետ գիտեմ։ Այս ուրիշ բան։ Մհեր, բա երբ ես գալու։ Այսինքն։ Երբ ես գալու տուն։
Մարի, ես չեմ պատկերացնում, ոնց եմ այդ տանը ապրելու։ Մայր, սովորական, բոլորիս նման, բոլորիս հետ։ Ալո։ Մայր, ուր ես։ Մարի հետ սրճարանում, ինչի։ Դե ես վերջացրեցի գործես, ուզում եմ գամ քո մոտ։ Լսի, եմ, դու գնա, ես մի քիչ հետո կգամ։ Ինչի չես ուզում գամ, ինչի չես ուզում, քրոջդ նույն տեղում լինեմ։ Այդ ինչ կապ ունի։ Լավ, լավ, արի, արի ստեղ մեկը, հետո հետը սկրիվ ես անելու, հեսա հասցենք ուղարկեմ։ Չէ։ Չէ, թողնեմ։ Ապրես շատ որ թողում ես։ Կարող ես դու ինձ բացատրես։ Ինչ ա կատարվում, ինչի ասեն չսենց կոպիտ։ Չգիտեմ, Սուֆ, չգիտեմ։ Ես էլ չգիտեմ։ Կարող է հետ աղջիկը հետակապված։ Այն օրվանից, որ պայմանավորվել էր, որ պետք է բերի մեր տուն ու չստացվեց, այդ օրվանից ինքը իրան նման չի, ոնց որ կոպից կտրած լինի։ Կոպի, չի խոսում, չի պատասխանում, ինչ հարց տալիս եմ, մի խոսքով, ինքը տեսնում ես ինչ ա կատարվում։ Գոնե դու ինձ բացատրի, մեր տղեն երբեք սենց իրան չի պահե։ Նորից եմ կրկնում, եթե այդ աղջիկն ա պատճառը, իմ հետ կար արդեն կոպիտ լիներ, բայց քո հետ, տեսնում եմ չէ, անգամ քեզ տեսնել չի ուզում։ Լավ, Էլիսով, վերջ դուր։ Վիլեն, ինչ վերջ դուր։ Չէ, որ այդ ամեն ինչը կապված ա երեխուս հետ, երեխուս ա վերաբերվում։ Երբեք չեմ տեսել սենչին սենց վիճակում։ Շատ անհանգիստ եմ, Վիլ։ Պարզեցել պարզավոր, մի բան թաքցնում ա։ Ես քեզ ասեցի, չէ, որ այն օրը խոսակցությունը լսել եմ, հարց եմ տալիս, չես պատասխանում, չես ուզում պատմես, մի պատմի, բայց ինձ մի հարց ա ուզում, ինչ է քո հետ սենց խոսում, մեզ տպավորությունը, որ քեզ ոչ տեսնել ա ուզում, ոչ լսել, կբացատրես։ Վիլեն, մի բան կխոսաս, թե չէ անորոշությունից ես կխելագարվեմ, խոսա։ Բարև ձեզ։ Բարև։ Արի, ինչ կտես։ Չէ, ուտել չեմ ուզում, կարամ խմեմ, հենց ես էլ ուզում։ Մայր, ես ուրիշ բան էի ուզում ասեի։ Ասա, լսում եմ։ Հեռու մնա Հայկից։ Ինչի՞։ Դու ուղղակի իրան լավ չես ճանաչում, ինքը լավ մարդ չի, պետք չի իրա հետ շփվել, էլ չեմ խոսում ընկերություն անելու մասին։ Մարի, ուզում ես ասես, որ ես մարդկանց լավ չեմ ճանաչում։ Ես երեխա չեմ ու շատ լավ հասկանում եմ ովովա։ Ես էլ Արսենին չեմ հավանում, հետո ինչ։ Բայց Արսենի ինչ կապ ունի։ Մեծ։ Երբ դու իմ ասածները կլսես ու այդ Արսենից հեռու կմնաս, ես էլ քո ասածները կլսեմ ու կսկսեմ մտածել իրանց մասին։ Դու հիմա Հայկին համեմատում ես Արսենի հետ։ Այդ ուրիշ պատմություն ա, արի հիմա այդ չքննարկենք։ Հայկը նորմալ տղա է ու մենք շփվում ենք իրար հետ ու ես չեմ պատրաստվում հարաբերություններս խզեմ Հայկի հետ, ինչա Արսենին դուր չի եկել, որ մեզ իրար հետ տեսելը։ Արսենին ոչ մի բան չի ասել,
Ուղղակի ես եմ շատ լավ Հայկին ճանաչում։ Կներեք իհարկե, որ խանգարում եմ, բայց Մարի մհերը ճիշտ ասում։ Հայկը շատ լավ մարդ է, շատ լավ տղա ու մհերի կողքն աղել են ժամանակ, երբ որ ոչ մեկը չկայք։ Դու շատ բան չգիտես։ Դրա համար ավելի լավ է։ Ավելի լավ է չքննարկեք այս թեման հետ։ Չեք ուզում, չեմ խոսա։ Լավ։ Կգա գնանք։ Ուր։ Մեր տուն։ Այսօր չէ, Մարի, մի ուրիշ անգամ։ Ինչի մհեր։ Ճիշտ ասում քույրը, տարի գնանք, էլի խնդրում եմ, վերջ-վերջո մի ընտանիք են, գնանք, շփվենք, նորմալ ծանոթանանք։ Ահա։ Կգնանք, խոստանում եմ։ Բայց ոչ ապրելու։ Ուղղակի որպես հյուր։ Մհեր, ես քեզ շատ եմ սիրում։ Իսկ երբ կգաք, ես հիմա եմ պատրաստ։ Վաղը։ Վիրակվել, այս տանը ինչ-որ բանա կատարվում, Արսենի հետ, քո հետ, ամենից շատ տարօրինակա, դու օրերով, ժամերով փակվում ես սենյակում, դուրս չես գալիս, ոչ մի բան չես խոսում, այն ազատ ժամանակն էլ աշխատանքի տեղն ես անցկացնում, զանգում եմ, զանգերից չես պատասխանում, ինչ է պատահել, հետո քո Արսենի հետ թաքուն խոսալը, ինչ եք թաքցնում ինձանից։ Նա ավելիսով, անգստացի, ինչ պտի թաքցնենք, հեր ու տղայինք, մի օր լավ կլինենք, մի օր վատ, կամ մենք չենք կարող առանձին խոսել։ Կարող եք, ես ոչ եմ ասում, որ չեք կարող, բայց ամեն շատ տարօրինակ է, շատ։ Այսինքն։ Ձեր տարօրինակ պահվածքը, չխոսելը, իրար կոպտելը, ես հասկանում ինչ-որ բանա կատարվում։ Վիլ, ասա տեսնեմ ինչ է, ինչ է կատարվել, այս ամեն ինչը ինձ շատ անհանգստացնում է։ Դու ասում ես, որ ոչ մի բան չի կատարվում, բայց ես քեզ չեմ հավատում։ Գիտես ինչ է, որովհետև երբ որ մարդուն մի անգամ խաբում են, երկրորդ անգամ ամեն ինչը իրան կասկածել է թվում։ Եթե առանց հանելուկների։ Լավ, հարց եմ տալիս, բայց պետք է ճիշտ ասես։ Ասա։ Այդ որ ինձ վրայերթի ենթարկեցին, չնայած ավելի կոնկրետ խոսեմ, այդ կինը, որ ինձ փորձում էր վրայերթի ենթարկել, ով է, այդ Մագդան, ով է, ինչ կապ ունի իմ հետ, քո հետ, իմ ընտանիքի անցյալի ու ներկայի հետ, կասես,
Մարի։ Էլի դու։ Հա, Մարի, ես։ Ինչի տընց վախեցար։ Լուսի, ինչ ես անում մեր տան դիմաց։ Ինչ գործ ունես այստեղ։ Մարի, ես գիտեմ դու ինչ վիճակում ես։ Ինչքան էլ ասում ես հեռու մնամ, չի ստացվում, անհանգստանում եմ քո համար։ Եկել եմ որոքնեմ քեզ, Մարի։ Իսկ ով ասաց, որ ես քո օգնության կարիքը ընդհանրապես ունեմ։ Մար, ինձ ուրիշ աչքով փորձի նայես, ես քո համար լավ ընկեր կարամ լինեմ։ Հայք, հեռու մնա, հեռու մնա, ինձանից էլ ես տնից էլ ու էլ երբեք էստեղ չգաս։ Ոնց հեռու մնա, Մարի, նստեմ նայեմ ոնց ա մի հատի կարսեն, ձեր նման երկու մի ամիտին անընդհատ խաբում։ Ինչ, Արսենի անունը չհամարձակվես տաս։ Այսքան բանից հետո դու էլի դրան ես պաշտպանում։ Մար, ես ուզում եմ քեզ օգնեմ, կողքդ լինեմ։ Եթե ինչ-որ խնդիր ես ունենում, ինձ ասա, ոչ մեկ չի իմանա դրա մասին, հավատա ինձ։ Ուղղակի ուզում եմ, որ վստահես ինձ, ինձ ուրիշ բան պետք չի։ Ես հենց հիմա հոպարիս եմ զանգում։ Մար, ես կփոխվեմ հանուն քեզ։ Շատ լավ, Հայք, դե կարող ես արդեն գնալ։ Այդ ուղակի ասում ես, որ գնամ, չէ, չտեսնեն հանկարծ ձերոնք, որ իրար հետ կանգնած խոսում ենք։ Հայք, գնա, ասում եմ, ես սարսափում եմ այն մտքից, որ Լյուսին կարող է հիմա քեզ այստեղ տեսնի, գնա։ Լավ, Մարի, կգնամ հիմա, բայց կզանգես։ Մարի, այդ ինչ եղավ, ինչի վախեցար։ Ոչ մի բան։ Մարի։ Հա։ Այդ ում հետ էիր խոսում։ Ոչ մեկ եմ։ Բարև ձեզ, Ազլով։ Բարև։ Ճիշտ ժամանակին եկար, ես էլ ուզում էի հետդ խոսեի։ Ինչի մասին։ Դու իմ ընտանիքի պատվի հետ ես խաղացել, իմ աղջկան ես ցավացրել, հիմա էլ հարցնում ես ինչի մասին։ Լավ, ես հիմա երկար բարակ չեմ խոսալու հետդ, ասելիքս կարճ է լինելու, ու դու կլսես։